Dev Çamanı Hekate. Ժամանակով մեկ թագավոր կար։ Ուներ երկու տղա։ Մեկ տղեն տվեր էր ուսումի, մեկը չէր տվե։ Էն ինչ մեծ տղեն էր, ուսում չուներ։ Քաղաքի մեջ ընկերների հետ կպտտեր, կուտեր, կխմեր, քեֆ կոներ ուրան համար, ու տենց։ Օրերից մեկ օր ընկեր տղերքն ասեցին, թե թագավորի տղա, վար վերան բաղին շինես քաղաք, շատ լավ գլի։ Էն տղան եկավ հորից փող, ուզեց թե փող դուրնձի։ Վերան բաղին պտի բերեմ շիքեմ քաղաք։ Թագավոր շատ փող տվեց, գնաց վերան բաղին շինեց քաղաքի մեջը։ Վար շինեց պրծավ, մեկ գիշերվա մեջ տեսավ, որ քաղաքը խարաբելավ։ Միլիոնաչափ փողեր գնաց կորսվավ։ Էն ընկեր տղերքն ասեցին, թե գնա, թագավորեն փող ուզա, ղոչուն ուզա, Էթանք էնա չինի մաչինա թագավորին աղջիկը բերեն քեզի համար։ Թագավորը կամք չարավ, թե ու փողն էլ չտվեց։ Թագավորի պստը տղեն իմցավ իրան աղբոր արարքը, դարձավ ուրան վարժապետին խնդրվավ, թե իրավունք տուր, էրթա մոտ իմ թագավորը։ Վարժապետը իրավունք տվեց, ասավ հելի գնա։ Պստիկ տղեն գնաց մոտ թագավորի։ Թագավորը ընդունակ տղա էր, շատ ուրխացավ։ Վարդի ջան, ինչի համար ես էլ եկե։ Ասավ, թագավոր, կխնդրվեմ փող տուր, էթան վերան բաղին շինեմ քաղաք։ Թագավոր ասավ, թե ջորջ աղբորդ փող տվեցի տարավ փչացուց, քեզի ուսումի եմ տվել, դու ազգցող ես, վերան բաղին քաղաք չլի։ Խնդրվավ, ասավ, ինչ կլնի, տուր։ Թագավորը տղի խաթրեն չելավ, տվեց։ Գնաց ու սկսեց շինել։ Տղեն գնաց ուրան վարժապետի կուշտը։ Վարժապետը հարցունք արավ, թե ինչի դու գնացիր թագավորի կուշտը։ Տղեն ասավ, ես փող առա, վերան բաղին քաղաք շինեմ։ Վարժապետն ասավ, թե վերան բաղին քաղաք չելի։ Ահլի, չլի, օհագին փողի մախբոր փչացուց, թող մեզ մեկնել ես կորսուցեմ։ Վարժապետն ասավ, թե տղա, երբ որ կպատրաստես, արի մոտ ընձի, ես քեզի կսորվծում։ Վար քաղաքը պատրաստեց, եկավ մոտ վարժապետին, ասավ, վարժապետ, ես քաղաք պատրաստեցի։ Վարժապետն ասավ, թե գնա, քաղաքի չորս կողմը օհագին մեծ խանդակ արա։ Տղեն գնաց, ֆայլա բռնեց, վարժապետի խոսքը կատարեց։ Գնաց մոտ վարժապետ, վարժապետն ասավ, թե գնա, 15 աղջիկ, 15 էլ տղա ժողվա, մեկ քարի ձեռք էլ նողարա զուռնա, օրախ գինի խածը, մենք երակուլ տար գնա այն քու վերան քաղքի քաղաքը։ Խաննեն այն բարձր օթաղներու մեջ, թող նողարեն զարգեն, խացն ուտեն, ուրանց համար լավ խաղան խնդան։ Չթողես քնեն, չուր լուսը տոնցը խաղցելու։ Սեյրի ցիկա ծովերու մեջ, այն ցին, որկո, գուքան վերան բաղին կքանդեն, օղոթարան բացվելուն պես այն ցյանքը գքան, մուղատկած, նողարազորնեն այն վաղտ հաստատ լավ տուր զարգել, այն ցյանքը, որ նողարից են նորան, կփախնեն ու կթողեն կերթան, քու քաղաքը կմնա սոլամատ։ Թագավորի տղեն գնաց, վարժապետի խոսքը կատարեց, ձյանքն եկան նողարազորնից են նորան, փախան ու թողին կացի։ Մեկ խատ քուրակ էր մացել նախանդակի մեջը, լուսը բացվավ, թագավորի տղեն հելավ տեսավ, որ էտա քուրակը մեջըդ խանդկինը։ Գնաց վարժապետին ասավ, մեկ քուրակ էտա ձյանքից մացերա մեջըդ խանդկին։ Վարժապետն ասավ, դե գնապեր, տուր պախ, քեզի էտի պետք ուքա։ Թագավորի տղեն գնաց, բերեց ու տվեց պող։ Մեկ ժամանակ մնաց, տղեն գնաց, հյուր ուսումին էլավ։ Էն մի օր թագավորի տղեն վարժապետ խտիրար կխոսի։ Վարժապետը ծծխաց, թագավորի տղեն ասավ, վարժապետ, էդ ինչի ծծխացիր։ Վարժապետն ասավ, վսկի, բան չկա։ Չէ, իմ խոսքի վրեն դու ծծխացիր, վարժապետ։ Վարժապետն ասավ, չէ, քու լեզվի վրեն չծծխացի, քու ճոճախբեր կացե, թագավորի յախեն կդրե, թե փող տուր, ղոչուն տուր, ընձի, ես էթա մենա չիման չինա թագավորի աղջիկը բերեմ ընձի համար։ Թագավորն էլ կոմ չիտա, փողն էլ չիտա։ Պստի տղեն վարժապետին խնդրվավ, շատ խնդրվավ, թե թող էրթա մոտ թագավորին։ Վարժապետ թողեց, գնաց մոտ թագավոր։ Թագավոր ուրախացավ, որ տեղի գալը, ասավ, թե ինչի ես եկե, ինչ կասես։ Թագավոր, մե բան եմ լսե, իմ ողբեր փող կուզա չեսի տա, կխնդրվեմ, ինչ կլի, տուր։ Թագավորն ասավ, թե որ վերցեց այդ փողը կպչացնա, չեմ տա, բան չկա, թագավոր, խոչի խլսի, ես կաշխատեմ, այն պակասնորդը կբերեմ։
Թակավորի տղի խնդիրքը չմերժեց։ Փողը տվեց, ղոչուն տվեց, տղեն գնաց։ Գնաց թխ չիմանչին։ Պստի ախպերը դարձավ գնաց վարժապետի կուշտ։ Վարժապետ խարցուց ասավ, ինչի կացիր թակավորի կուշտ։ Տղեն ասավ, կացի փող ուզի, տվեց իմ ջոջ ախպոր։ Գնաց չինամչինա թակավորի աղջիկը բերա։ Ուրեմն չկանա բերա, զինքնել կփչանա, ուր ղոչունել կփչանա։ Ինչի վարժապետ։ Չորսը բոլոր խանդակը, չկանա երթամ մոտ թակավորի աղջիկ, մե ամսվա ճամփախա։ Ախպոր սիրտը մռմռաց, ասավ վարժապետ, ես էլ կերթամ։ Վարժապետ չթողեց, տղեն լացավ։ Վարժապետն ասավ, մի լաց լավ, կթողեմ կերթաս, մած թող խինգը վեց օր ընցնի, խտ իրար կերթանք, դե էլ չեն կանա խասնի։ Ատոնք մի ամիս երթան, մենք մի օր կերթանք խասնինք, իմ ծին քամուցա, կուծին էլ խրեղենա, տեսեր ես։ Մնացին չուր 15 օր։ Վարժապետն ասավ, թակավորի տղա, գնալը դու քո ծին եծի ու արիստ է։ Գնաց ենց ովի խրեղեն ծին խեծավ, գնաց վարժապետի կուշտը։ Վարժապետն էլ ուր քամուցին խեծավ, գնացին թխչի մանչի։ Մի օր գնացին, խասան 15 օրվա ճամփախ։ Կացին տեսան թակավորի տղեն, ուր ղոչուն, բոլորը լցված, խանդակը ու չեն կանա դուսելնի։ Անոթի ծարավ մացած են ըտե։ Ջոջ ախպեր, ըստի ախպոր նոր տեսավ, ուրախացավ։ Վահ, իմ ախպերն եկավ խասավնձի, ախպեր ջան, մեի լահարա մեզիս տեղից ազատա, իտուս չեն կանա դուսելնի, կմեռնենք։ Թակավորի պստի տղեն վարժապետին ասավ, թե բա ինչ անենք։ Վարժապետն ասավ, թակավորի տղա, ես չեմ կանա ես ախանդակը ընցնե, քուցին խրեղենա, այդ ու կընցնես, իմ ծին քամուցը, ես էլ ըմի խանդակի մեջը կընգնեմ, խունարը կմնա քեզի, կհնցնես էթաս թակավորի աղջկա կուշտը, մի վախեցի, հերսոտ խոսի խետը, ես տասեմ։ Տղեն ընցավ, վարժապետն էլ ընկավ խանդակը։ Թակավորի տղեն գնաց մոտ աղջիկին ասավ, աղջկան ասեք հլը թողի դուս գա։ Գնաց ասին, թակավորի աղջիկ, մե տղա եկերա, քեզի կխանչա։ Թակավորի աղջիկ ելավ դուս, տեսավ, որ մե տղա ձյան վրեն նստուկա։ Ինչ կասես տղա։ Տղեն ասավ, թե արի երթանք, ես եկել եմ քեզի առնելու։ Ես քեզի չեմ առնե։ Ինչի, ինձ են լավ տղի պտի առնես։ Հպա դու ինչ ես, ինչ տղա ես, որ ես իմ հայ ես, թուրք ես։ Ես հայ եմ ու լավ տղա եմ։ Էդ ախանդակը իմ ալն ցարեկար, իմ ցին խրեղենա, որ ուզենա մեկա քաղաքն էլ կճարթեմ։ Արի, արի խեզի իմ ցիանը թարկը երթանք։ Աղջիկ ասավ, էի տղա, կտոր մի էլի, ես չիմանչինա թակավորի աղջիկն եմ, մկա որ հայ տամե, ղոչուն քեզի կճարթի։ Դու չես խասկնա, որ ես հեսա ցին խրեղենա, էդ խանդակը ընցնողին ղոչուն չկանա վրեն ճարթա։ Թակավորի տղեն եկերա, ընձի կառնի, կասես թե դև չամանի ակնջի ուլիկը բերնձի, նոր նշան կլի։ Տղեն ասավ, դև չամանի ակնջի ուլիկը վեր տեղնա։ Ետ դարձավ եկավ ուր վարժապետի կուշտը։ Վարժապետն ասավ, թակավորի տղա, հը, ինչ արեցիր։ Դե աղջիկն ես հենց ասավ, ընձի վարժապետ, թե գնա դև չամանի ակնջի ուլիկը բերնձի նշան, ես քեզի եմ վաղ կառնի։ Վարժապետն ասավ, է, թակավորի տղա, չեմ կոնա ես խետ քեզի գա։ Ես որ խետ քեզի գի, քո բան հանգիստ կլեր, գնա քու բան աստված աջողա, աղջկան ասա թող մեզի պոխա, մենք էլ չփչանանք ստե։ Թակավորի տղեն ետ դարձավ, գնաց մոտ աղջիկ, աղջկան ասավ, թակավորի աղջիկ, իմ խետի ղոչունը մեն թափածք ու խանդակ, ես կեթամ դև չամանի ակնջի ուլիկը բերեմ, իմ ղոչուն լավ կպոխես, որ ետ դարձի եկատեսա իմ ղոչուն լավ չես պոխե, իմ կռիվը կռիվա, իմացի։ Թակավորի աղջիկ տղին ասավ, թե թակավորի տղա, ես ինենց պոխին, որ վարդը փոզմի շլնի։ Թակավորի տղեն ասավ, էհ, մոնցի բարով, ես գացի, կարսուն օրեն ետ եկա, եկա եկա, չեկա ուրեմն չեկա, ինչ գինաս են էլ արա։ Թակավորի տղեն ծին քշեց ու գնաց, գնաց ընկավ մի ամայի տեղ, գնաց մեկ քյոշկ ու սարի պատահավ, տեսավ, որ մի աղջիկ էտա քյոշկ ու սարին մեջնա։ Խարցուց թակավորի տղեն, աղջի, դու ինչ աղջիկ ես։ Տղա, ես Սիվտակ Դևի կնիկն եմ, դու իմ ալեկար ես ատեղ, եսի Սիվտակ Դևի խողնա, էն Սիվտակ Դև քեզի չտեսավ։ Չէ, չտեսավ։ Դե արի, արի ես քեզի կպոտվի, մելի գնա, գնա, քանի Սիվտակ Դևը չի եկե, օր եկավ է, քեզի կսպանի, դու էլ ափսոսիս, թող չսպանի։ Չէ, աղջի, մի վախեցի, էն Սիվտակ Դև չկանա վրընձի։ Ձիուց իջավ են սարայի հավուզի վրեն նստավ, Սիվտակ Դևն եկավ, եկավ ասավ խողացին, դու ես ատեղրանք, ինչ կպրպտես,
էլի կրվենք, կրվենք, էլան ու կրվան։ Թագավորի տղեն տևին հաղթեց ու սպանեց։ Գիշերը մնաց այդտեղ խոնախ, առավոտ հելավ, հուրցին խեծավ ու գնաց։ Աղջիկն ասավ, թագավորի տղա բա դար կերթաս, թե ինձի մուրազ ունեմ, մուրազին կերթամ։ Քու մուրազն ինձի չես ասե։ Կասեմ, կետամ տև չամանի ակնջի ուլունքին։ Վայ քու ղերղողի վիզը կդրվի, շատ զոր է դի, չես կանա պերիս, ափսոս ես, մի գնա։ Տև չամանի ակնջի ուլինքն ուզողը ընձե շատ լավա։ Չէ, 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 ուղտ եմ արե, պտի երթամ։ Գնաց ընցավ սև տևի խողը, գնաց տեսավ մեզ սարայի մեկ էլ աղջիկ ընդեղ կայնուկ։ Խողածին, ինչի ես էլ եկ էստե, ասաց աղջիկը, եկերի մերթամ տև չամանի ակնջի ուլինքին։ Ապա էն սիվտակ տևը քեզի չտեսավ։ Տեսավ, աղջիկը տեսավ, ես էլ սև տևն սպանեցի։ Շատ լավ արեցիր, տղա ջան, էն իմ քվոր մարդն էր, արի ես քեզի փոխեմ, սև տևն չի քա քեզի տեսնա, ոպսոս ես, քեզի կսպանա։ Չէ, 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 աղջի, դու մի վախեցի, սև տևը ղուրբան կոնեմ քեզի։ Սև տևն եկավ, եկավ տեսավ, որ մի կտրիշ տղա կայնուկը ուրան սորայի հավզի վրեն, բարև տվեց, ձեռն կոպեց ու կայնավ։ Ա, թագավորի տղա, ինչի ես եկե։ Թագավորի տղեն ասավ, եկերեմ կերթամ տև չամանի ակնջի ուլինքին։ Տև ախպեր, ընձի ընկերություն չես կանա անես։ Չէ, թագավորի տղա, ճամփուլատի խող չեմ կանա անցնե։ Քեզի կտանեմ չուր ճամփուլատի հողի բերան ու ես կթառնամ։ Երբ որ դու ճամփուլատին հաղթեցիր, այն վաղ ես քո կուշտը կայնուկեմ։ Մնացին չուրի առավոտ, սև տևն տարավ, թագավորի տղին ճամփեց։ Թագավորի տղեն գնաց չուր ճամփուլատի սարայի կուշտը։ Ճամփուլատի կնիկ, որ տեսավ թագավորի տղեն, վայ ափսոս, ասավ, ինչի եկար, ճամփուլատ մկա գուքա ու քեզի կսպանա։ Չէ, աղջիկ, դու մի վախեցի։ Բա ինչի պիտի չվախենամ, որ ընդրան թուրն կդրա, ոչ էլ գյուրզն քար կոնազեն անդու գլող, երկաթից ջան ունենի գինաս։ Մի վախեցի, աղջիկ, աստված ողորմածա։ Թագավորի տղի ձին էլ ավ լեզու, խոսած ու ասավ, թե տղա, այդ աղջիկն խարցու, թե ճամփուլատի խոքին որտեղնա։ Աղջիկն ասավ, մեջ ղութունա, իրեք հատ ճնջղուկա։ Ձին ասավ թագավորի տղա, ճամփուլատոր գուքա, կոսա կռվենք, մի վախեցի, ասա արի կռվենք, որ կոսա գյուլաշ բռնենք, դու ասա չէ, ձիանքը խեզեն կռվենք, էնի կխեզնի յուրցին, դու կխեզնես ընձի, էնի կոսա թե գյուրս գցի, քու գուրզը ընդուր չի աղթա, որ էնի գյուրս գցեց, ես հավալամիշ կոնեմ ու քեզի ընձի հետ ղային փոխես, մենք պտի փախնենք։ Թագավորի տղեն ասավ, թե շատ լավ գլի, ըմա տենց էլ կոնենք։ Ճամփոլատ նեկավ, ճամփոլատ նեկավ ու ասավ, հը, հողացին, ինչ մարդ ես, թարի բտտես կռվենք, կռվենք, գյուլաշ կբնենք, չէ, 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 ճամփոլատ ախպեր, ձիով կռվենք։ Խեծան ձիանք ու սկսեցին կռվել։ Ճամփոլատն ասավ, հողացին էլ գյուրզդ գցի։ Թագավորի տղեն նրան գյուրզը գցեց, մի բան չելավ ճամփոլատին։ Գյուրզը գցեց ճամփոլատ թագավորի տղեցին հավալամիշ էլավ, ճամփոլատի գյուրզը գնաց առավ հյուրան, ինա բանդը չրջեց։ Ճամփոլատի հիշկած տեսավ, որ թագավորի տղեն հիլ է երգինք, աչքը բռնեց թագավորի տղին քիշկեր, ձինը հեծավ, թապքով զարկեց ճամփոլատի ճակատին ու ճամփոլատի խելքը գնաց ու ընկավ։ Թագավորի տղեն ծիուց իջավ, գնաց ճնջուխները մորթեց, ճամփոլատը մեռավ։ Սև տևը եկավ, հասավ, գնացին տև չամանի խողը։ Տեսան, որ տև չամանի ղոչուն, տև չաման, չոպաններ, ուղճարներ, բոլոր ինչ անասուններ կա քնուկ են, 15 օր պտի քնեն։ Սև տև թագավորի տղին ասավ, թագավորի տղա, ես ինչ լավ է լավ, գնացին ասկի մարդ խաբար չելավ, քնուկինը մենք քնուկին։ Գնացին տև չամանի օթաղը, սև տևն ասավ թագավորի տղին, այսիկ տև չամաննա, ասպանա, ոգնջի ուլինքն հանենք ու տանենք։ Թագավորի տղեն ասավ, սև տև, չէ, չեմ սպանե, քնուկա, էդի մուխանաթութ ենա, քնուց խանենք վեր ու էն վաղ հաղթենք, սպանենք իրան։ Ինչքան բորացին չիմացավ, երկաթը տոքցրեցին տորան ձենին իրա ճտկին ոտներին, երեցավ ու հիմցավ, հիմցավ էլավ կռվավ։ Թագավորի տղեն տև չամանին սպանեց, ակնջի ու լինքը խանեցին, տև չամանի կնգան ասեցին, տև չամանը մենք սպանեցինք։ Կնիկն ասավ թագավորի տղա, արի քեզի փոխեմ, ուր է, ուր չէ, տևեր կուքան քեզի վնաս կտան ու կսպանեն։
Թակավորի տղեն հելավ ռազի եկավ ու տև չամանի կնիկը ենոր պախեց։ Հելավ հերտիկ են բորած։ Տևեր արեք, տև չամանին սպանածա։ Դարձավ ու եկավ։ Տև չամանի քուրքն դրեց տղի կուշտ, ասավ թե տղա, տևեր կուքան խտնձի տավի կոնեն։ Կասեն թե դու խողածին իր, մեր թակավորին տվիր սպանել։ Ես կասեմ չէ, խաբար չեմ։ Այն վաղտ շող ղարագյոզը գուքա։ Ես քեզի նշանց կտամ, այն քուրքը կգցես ընդրա թևերի վրեն, այնի գլի թակավոր, ես էլ քեզի բան չեմ ասեմ։ Թևերի կան, տև չամանի կնգահետ կռիվ կանեն։ Ղարագյոզ շահը տև չամանի վազիրն էր։ Առաջացավ, առաջացավ ու ժեղ դավի կաներ։ Տև չամանի կնիկ նշանց տվեց թակավրի տղին, թակավրի տղին քուրքը վերցուց գցեց ղարագյոզ շահի թևերում։ Հելավ էնի թակավոր։ Բոլոր տևերը եկան գլոխի չցուցին, թե էսի ելավ մեզի թակավոր։ Տև չամանի կնիկը խնդրվեց թազա թակավորին, թե իմ խասյատ ձեր մեկ չէ։ Թակավոր, ես խողածին եմ, դուք վայրենի, ընձի բաց թող, ես երթամ։ Բերին մալակի տևը տվեցին տև չամանի կնգան, ահագին մալ, տովլատ, ապրուս տվեցին, մալակի տև չկլեց։ Թակավորի տղեն էլ խետը, միասին հելան ու եկան։ Ճամփոլատի կնիկնել վերցին, սև տևու կնիկնել վերցին, սիվտեք տևու կնիկնել վերցին, եկան հելան չիմանչինա քաղաք։ Այդ թակավրի տղեն հյուրան մալակ տևը թողեց քաղքի ղրախ։ Ձին խեցավ, գնաց մոտ չիմանչինա թակավորի աղջիկ։ Եկա աղջի, իմ ղոչուն լավ պահեր ես։ Հա, թակավրի տղա, իմ ուզածը բերեր ես։ Բերեր եմ աղջի, էթամ իմ ղոչուն տենամ։ Թակավրի տղեն գնաց ուր ղոչու մոտը։ Վարժապետ ուրան ողբեր շատ ուրախացան։ Բարով տեսան քզի թակավորի տղա, սող սոլամատ եկի ես, վայ ուրախութենով լի։ Հա վարժապետ, շնորհակալ եմ քեզնից, քու տված ուսումը ընձի պրսցուց։ Թակավորի աղջիկ ձեզի լավ պահեց, նեղություն չտվեց։ Հա թակավորի տղա, շատ լավ պահեց մեզի։ Դե մնացեք եստեղ, ես երթամ թակավորի աղջկա կուշտը, ասեմ կա ձեզի հանը։ Գնաց թակավորի աղջկա կուշտը։ Թակավորի աղջկան ասավ, իմ ղոչուն ենտեղից խան, քու ուզածն էլ տամ։ Թակավորի աղջիկը ուրան մոտնիքն ուլորեց, քաղաքի բոլոր խանդակը դզվավ։ Թակավորի տղի ղոչուն ելավ դուրս, մեկ ժամանակ մնացին ենտեղ։ Տև չամանի ակնջի ուլիքը տվեց թակավորի աղջկան, նշան հյուրին հարս։ Ելավ հյուրեն ղոչունը թակավորի աղջիկը նողարով, զուռնով, խաղ, խառնիսով, մալակի տևն էլ խետը, ելան թղ հյուր քաղաք, խոր կացին ու ժողվան։ Եկավ խասավ վերան բաղի քաղաք։ Բերեց հյուրան ճոճողբեր պատրաստեց թակավոր։ Չիմանչինա թակավորի աղջիկը տարավ պսակեց հյուր աղբոր վրեն։ Չիմանչինա թակավորի աղջիկն ասավ, թակավորի տղա, հպա անձին չի խապեցիր։ Ես քեզի եպ խապեցի թակավորի աղջիկ, հապա կասիր կտանեմ ընձի համար։ Չէ, ընձի համար չէ, իմ ճոճ աղբոր համար է։ Ես քեզի հարս եմ ասե, որ պսակվես ընձի վրա, շատ մեղ կլի, մեր կոնոն չի սիրա։ Բերեց պսակեց հյուր աղբոր վրա, տև չամանի կնիկն էլ զինք տարավ ու վերան բաղին շինեց օհագին ճոճ քաղաք։ Մեկ ժամանակ մնաց, թակավորը մեռավ։ Թակավորի պստիկ տղեն դրեցին թակավոր։ Այն մարդեր հմեն խասան ուրանց մուրազին, մենք էլ խասնենք մեր մուրազին։